Մայիսի 26-ին ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության կառուցվածքային եւ տարածքային ստորաբաժանումներն անցել են ուժեղացված ծառայության։ Լոռու եւ Տավուշի մարզերում տեղացած հորդարատ անձրևների հետևանքով հեղեղումների առաջացած արտակարգ իրավիճակի կառավարման նպատակով վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ ձևավորվել է օպերատիվ շտաբ՝ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի գլխավորությամբ։ Ներքին գործերի նախարարության ստորաբաժանումները տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամը, մարզպետարանները, տեղական ինքնակառավարման մարմինները համապատասխան մյուս կառույցներն իրականացնում են իրենց լիազորություններից բխող անհրաժեշտ միջոցառումներ։ Հորդորում ենք հետևել միայն պաշտոնական լրահոսին։ Տեղեկատվություն ստանալու նպատակով 911 հեռախոսահամարը հայտարարված է թեժ գից։